Հանուն հոր և որդվո և օգնի սրբո։ Ամեն։ Որքան լայն և ընդարձակ է ճանապարը, որ դեպի կորուստ է տանում։ Եվ շատ շատերն են գնում այդ ճանապարով։ Եվ որքան նեղ և անձուկ է ճանապարը, որ դեպի փրկություն է տանում։ Եվ շատ քչերն են, որ գնում են այս նեղ և անձուկ ճանապարով։ Եվ շատ քչերն են, որ գտնում են դուրը փրկության և հասնում են հավիտենական հանգրվան։ Այս խոսքերով մեր Տերը Հիսուս Քրիստոս հավիտենական ճշմարտություն բացահայտեց, որ նեղ և անձուկ ճանապարը պետք է ընտրենք, որն է այդ ճանապարը, որ արդարության, ճշմարտության ու սրբության ուղին է, որտև ով ընդարձակ ճանապարն է ընտրում, գործունեության լայն հնարավորություններ ունի, կարող է մանևրել, կարող է կեղծել, կարող է չարիքներ գործել, կարող է իրեն թույլ տալ անպատշաճ բաներ, բայց ով նեղ և անձուկ ճանապարն է ընտրում, դա մի ոտքի ճանապար է, ոտնատեղ է, արահետ է, և միշտ էլ ամեն տեսակի դժվարություններով, փորձություններով է պատված այդ ճանապարը, և դու չես կարող այդ ճանապարից շեղվել, և չես կարող քեզ որևէ բան թույլ տալ, եթե ընտրել ես այդ ճանապարը, որտև այդ ճանապարը ժուշկալություն, զսպվածություն, ձգվածություն և հստակ ուղևորություն է ենթադրում։ Եթե դու նեղ ճանապարով ես գնում, ապա պետք է չշեղվես այդ ճանապարից, չես էլ կարող շեղվել, եթե շեղվես անդունն ես ընկնելու։ Բայց լայն ճանապարը թույլ է տալիս ամեն տեսակի զեղծումներ, չես ընկնում անդունդը սկզբում, այդ ճանապարի ավարտն է անդունդ, անդունդը հետո է բացվում, քեզ խափում են ամեն տեսակի հաճույքներով, վայելքներով և հետո պատրաստում են հավիտենական տանջանքները։ Իսկ նեղ ճանապարը քեզ հրաժարեցնում է ամեն տեսակի մեղքերից, քեզ թույլ չի տալիս չարիքներ, անորոշություններ գործել, քեզ կոչ է անում զսպվածության, զգաստության, ուղղորդության, բայց հետո վերջում հավիտենական կյանքն ես ժառանգել։ Ի վերջո մեր կյանքի ճանապարը շատ կարճ է, նեղ և անձուկ ճանապարով գնանք, լայն ընդարձակ ճանապարով գնանք, շատ կարճ է մեր կյանքի դևողությունը, և արագ ենք անցնելու այդ ճանապարը, թե լայն ճանապարը և թե նեղը, կարևորը մարդու վերջն է, ավարտն է, կյանքի ընթացքի վերջնակետն է, շատ կարևոր, թե դու ինչպես ապրեցիր և ինչ պետք է թողնես, ինչ պետք է ժառանգես, ուստի ավելի ապահով է, թե պետք չեն են ընտրում, բայց մենք պետք է ընտրենք այդ նեղ ճանապարը, նեղությունների ճանապարը, դժվարությունների ճանապարը, որպեսզի երկնքի արքայությունը ժառանգենք, հավիտենական կյանքը ժառանգենք, որպեսզի բարի անուն թողնենք մեզ հետևից, որպեսզի սրբություն, ընտանիք, հայրենիք թողենք մեզանից հետո, այդ նեղ ճանապարով գնալիս։ Այսօր տոնն է Դավիթ տվնեցու Ղամբեոսի Ղամբեուհու։ Դավիթ տվնեցին ազգությամբ պարսիկ էր, հայրը պարսիկ էր, մայրը քրիստոնյա էր, հայտնի չէ, թե հայ քրիստոնյա էր, թե ուրիշ ազգի քրիստոնյա էր, բայց ինքն էլ մահմեդական էր, ապրել է 7-րդ դարի վերջում, 8-րդ դարի սկզբում նահատակվել։ Անունը Սուրհան էր, և ահա նշանակվում է Դվին քաղաքի զինվորականներից, կառավարիչներից մեկը,
Այստեղ ծանոթանում է հայ քրիստոնյաներին։ Թեպետ մահմեդական էր, բայց սիրտը շատ գրավում է քրիստոնեությունը։ Եվ որոշակի շփումից հետո մեծ ցանկություն է առաջանում քրիստոնյա դառնալ։ Դինում է Գրիգոր Մամիկոնյան սպարապետին։ Այդ ժամանակ հայոց հայրապետներ Անաստաս կաթողիկոսը։ Գրիգոր Մամիկոնյանը քաջալերում է Սուրհանին և տանում են առուջում կաթողիկեում ընդհանական մայր եկեղեցում մկրտում են Սուրհանին և անունը դնում են Դավիթ, որտեղ Գրիգոր Մամիկոնյանի հոր անունն էր Դավիթ։ Եվ նշանակում են Դվին մայրաքաղաքի կառավարիչ։ Եհա այստեղից է առաջանում Դավիթ Դվնեցի անունը։ Մոտ 30 տարի Դվինի կառավարիչն էր Դավիթը։ Խաղաղությամբ իր քրիստոնյական կյանքն է ապրում, բոլորը շատ սիրում են, ինքն էլ շատ է սիրում հայ քրիստոնյաներին։ 30 տարին նվլանած հետո, երբ 701 թվականն է գալիս, մի դաժան ոստիկան է նշանակվում հայոց հողի վրա, Աբդուլլահ էր անունը։ Այս Աբդուլլահը փնտրում է ամենուրեք այն մարդկանց, որոնք նախկինում մահմեդական են եղել և հետո քրիստոնյա են դարձել։ Եվ հայտնի է դառնում, որ Դվին քաղաքի կառավարիչ Դավիթը Սուրհան անունով քրիստոնյա մահմեդական է եղել և հետո քրիստոնյա է դարձել։ Ատյան են կազմում, կանչում են Դավթին և ստիպում են ուրանալ քրիստոնյական հավատքը, վերադառնալ մահմեդականության։ Դավիթը թեպետ հայ չէր, մահմեդականի որդի էր, պարսիկի որդի էր, բայց հանձն չի առնում։ Եվ սաստիկ չարչարանքներ են ենթարկում Դավթին, ի վերջո խաչն են բարձրացնում։ Եվ խաչում են Դավթին, խաչի վրայից Քրիստոսին է քարոզում, ասում է, որ Քրիստոս է ճշմարիտ Աստվածը։ Եվ մահմեդականները տեսնելով, որ հնար չկա Դավթին սպանելու, որտև մոտ որոշակի ժամանակ դեռևս խաչի վրա կենթանի պետք է մնար և Քրիստոսին պետք է քարոզեր, սկսում են նետահարել Դավթին, խաչի վրա նետահարելով սպանում են։ Այսպես նահատակվում է Սուրբ Դավիթ Դվնեցին 701 թվականին։ Եվ հետագայում մարմինը տեղափոխվում է Դվին և Գրիգոր լուսավորիչ եկեղեցում հուղարկավորում են Սուրբ Դավթին։ Նմանատիպ նահատակությամբ նաև Սուրբ Ղամբեոսը և Ղամբեուհին են այս աշխարհը թողնում։ Մաքսիմինոս հալածիչ կայսեր օրոք են ապրել, նահատակվել են 305 թվականին։ Սաստիկ չարչարանքներին ենթարկվում, ի վերջո գլխատվելով նահատակվում են հանուն Քրիստոսի։ Ընտրեցին նեղ և անձուկ ճանապարհը այս վկաները և հասան լայն ու ընդարձակ արքայություն։ Իսկ ով որ ընտրում է լայն ու ընդարձակ ճանապարհումը, հասնում է նեղ և անձուկ հավիտենական տանջանքներ, դժողքի, գեհենի տանջանքներ։ Ուստի մենք այս սուրբերի օրինակով ընտրենք նեղ և անձուկ ճանապարհը։ Ամեն։